Ուրեմն այս տարի խորանաշատ վանքի 800 անգնակն է, երևի որ լսելա չի լսել։ Ես արմատներով ընդդեմից եմ շինարարում։ Ու նախաձեռնում եմ խմբի անդամներին, ծածկեցին կազմակերպենք այդ ամեն ինչը։ Ուրեմն հուլիսի 31-ին լինելու է օկտագնացություն, այսինքն շինարի գյուղով հերթական օկտագնացությունը, երբի խորանաշատ վանք։ Հունիսի 29-ը 30 լինելու է գյուղում հանրային ծրագիր բացօթյա, 31-ին լինելու է օկտագնացություն։ Եթե մենք համալսարանի տրանսպորտով ապահովենք, մնալու տեղով ապահովենք, ու դա երբ ընդհանրական վայրի չէ։ Ազգագրության հետ է կապվում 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 ազգագրության հ